հանրությունը, հետևաբար մենք ստիպված ենք արձագանքել և բացել հանրության աչքերը, Տիկին Ավանեսյան։ Ուրեմն, նշեմ, որ այո, արդեական է այս պատվաստումների թեման, սկսեմ նրանից, որ չկա առողջապահություն, եթե չկա պատվաստումներ, բայց խնդիրը ստեղ կայանում է միայն նրանում, որ արդյոք այդ պատվաստումները, որոնք ներմուծվում են պատվաստանյութերը, որոնք ներմուծվում են Հայաստան, իրենք իսկապես օգուտ են տալի մարդու օրգանիզմին, թե հակառակ ռեակցիան են ունենում։ Օրինակ սկսենք, ասենք, թե BCG-ից, որը դեռևս 130 տարի առաջվանից մարդուն պատվաստում են BCG-ով։ Բայց չէ, որ 130 տարի առաջ բնությունը էկոլոգիան այլ էր, իսկ հիմա ուրիշ է, մարդկանց սնունդը ավելի առողջարար էր, մարդիկ օգտագործում էին էկոլոգիապես ավելի մաքուր սնունդ, որի հետևանքով արդեն մարդու օրգանիզմում առաջանում և հիմա էկոլոգիան փոխվել է շատ անգամներ, որի պատճառով մարդու սնունդը հիմիկված, այսօրվա սնունդը ավելի շատ բաղկացած է թունաք հիմիկատներից, ներկան նյութերից, արոմատիզատորներից և տարբեր նյութերից, որի պատճառով մարդու օրգանիզմը չունի այլևս այն առողջական վիճակը, ինչ որ առաջներում է եղել։ Հետևաբար դուրս է գալի, որ այդ պատվաստանյութը ենթադրենք երեխան ստանում է, պատվաստում են երեխային, հետևաբար դուրս է գալի, որ մարդուն օրգանիզմը ավելի վատ վիճակում է, քան 130 տարի առաջ, և դուրս է գալիս, որ ներարկում են մտածածին, որպիսի ինֆեկցեն այդ օրգանիզմը։ Խնդիրը կայանում է նրանում, որ ոչ մի տեսակի պատվաստանյութեր չունեն երկարատև անցկացրած տեստեր։ Հարցը միայն BCG-ի մասին, խոսքը միայն BCG-ի մասին չի, խոսքը նաև մնացած պատվաստանյութերի մասին է, իսկ որ ամեն է սարսափելին է այսօր Հայաստանում, խոսքը նաև Գարդասիլի մասին է։ Ես ունեմ որոշակի տեղեկություններ Հայաստան արտերկրներից Գարդասիլի վերաբերյալ։ Օրինակ, Հայաստանը ներմուծված դեռևս կարծեմ թե 2015 թվականից, չէ՞, Գարդասիլ, 2015 թվականից ծրագիրը ներմուծել են առողջապահության նախարարություն և ծրագիրը սկսել են 2017 թվականից։ Հայաստանի Հանրապետություն ներմուծվել է Գարդասիլ 4-ը, ըստ իմ եղած տեղեկությունների, արտերկրի բժիշկներից, որոնք փաստում են, որ Գարդասիլ 4-ը կատարում են միայն միասեռականներին։ Եվ կան նաև տեղեկություններ, ինչպես նաև լրատվություններում, նաև Արտասամանյան մեր կոլեգաներից, որ Գարդասիլ 4-ը վաղուց արդեն արտադրությունից հանվել է և չի կատարվում, կատարվում է Գարդասիլ 9-ը։ Նաև կան տեղեկություններ, որ այն շեմը, որ Հայաստանի Հանրապետությունում առողջապահության նախարարությունը տարիքային շեմը դրել է, այդպես չէ, շեմը այդքան չէ, ինչքան որ այստեղ են դրել։